Anush Kocharyan-ը գրող է, մշակութային լրագրող եւ պրոդյուսեր, Երևանի պետական համալսարանի լրագրության ֆակուլտետի մագիստրոս է, Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի միջազգային այցելուների առաջնորդության ծրագրի շրջանավարտ։ Անուշը ղեկավարում է մշակութային վավերագրական ծրագրեր, Հովեր պետական կամերային երգչախմբի եւ Սախսարա նախագծի պրոդյուսերն է, 4+ վավերագրական լուսանկարչության կենտրոնի տեքստային խմբագիրը, Loft ինքնազարգացման կենտրոնների գլխավոր խորհրդատուն։ Դասավանդել է Երևանի պետական համալսարանում, Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում մասնավոր կրթական կառույցներում։ Կին գրողը Փեն Հայաստան կենտրոնի անդամ է։ Մասնագիտական բարձր կարողությունների շնորհիվ Անուշ Քոչարյանը ճանաչվել է Եվրոդրամ թատերգության թարգմանչական եվրոպական ցանցի 2014 թվականի հաղթող։ 2015-ին դարձել է Նյուրնբերգի պետական թատրոնի գրական մրցույթի երկրորդ մրցանակակիր, 2018-ին հաղթել է գրքի Երևանյան փառատոնի պոեզիա անվանակարգում։ Հեղինակի գրական գործերը թարգմանվել են անգլերեն, վրացերեն, գերմաներեն, ավելի քան 100 հարցազրույցի եւ մշակութային հոդվածների հեղինակ է։ Հայաստանում հայտնի Բալկոն հեղինակային նախագծի հիմնադիրն է։ Մասնակցել է մի շարք միջազգային փառատոնների եւ ծրագրերի։ Քոչարյանը 2024 թվականին մասնակցել է գրականությունը կապույտով փառատոնին Նորվեգիայում, Շվեդիայում ու Փասալայի միջազգային գրական փառատոնին։ 2023 թվականին Բեռլինի միջազգային գրական փառատոնի Սևծովյան պատմություններ ծրագրի շրջանակներում եւ Ռումինիայում տեղի ունեցող Օդեսա միջազգային գրական փառատոնին։ Նաեւ վերջին տարիներին այրվող բանաստեղծներ Երևանյան գրքի եւ Լիտ Պոզդամ փառատոններին։ 2024 թվականին նաեւ հրավիրված հեղինակ էր Բեռլինի գրական Կոլոկվիում կեցության ծրագրում։ Հեղինակի առաջին գիրքը Վայրի խոտեր պոեզիայի ժողովածուն է, լույս է տեսել 2022 թվականին։ Հիմա Անուշն աշխատում է վեպի վրա, որը ներկայացնում է հետխորհրդային Հայաստանի կյանքը վաղի 90-ականներից մինչև մեր օրեր, ներկայացնելով անկախության պատմությունը եւ պատերազմների միջև անցած երկրի ու իր սերնդի տրավմատիկ հիշողությունն ու ներկան։